Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր ձեր հետ միասին շատ հետաքրքիր հարց ենք քննարկելու Իլհամ Ալիևի վերջի հարցազրույցից, որը երեկ ինքը տվել է ադրբեջանական ԶԼՄ-ներին, եւ այդ ուղղությունը վերաբերվում է թուրքական պետությունների կազմակերպության ներսում տեղի ունեցող իրադարձություններին, հատկապես պլանավորված զորավարժություններին եւ այդ զորավարժությունների ուղղությամբ ստեղծված խնդիրներին։ Հիմա արդեն մանրամասն ձեր հետ միասին կխոսենք այս հարցի շուրջ։ Առաջի հերթին իհարկե անպայման լայքեք այս վերլուծությունը, դա շատ կարևոր է մեր ալիքի հետագա զարգացման համար, բաժանորդագրվեք, դրեք զանգակը, գրեք մեկնաբանությունները եւ ցանկության դեպքում կարող եք աջակցել իմ գործունեությանը եւ ալիքին նկարագրությունում նշված միջոցների շնորհիվ։ Հարգելի հայրենակիցներ, անցնենք միանգամից հարցին։ Երեկ Իլհամ Ալիևը ասել է այսպիսի մի նախադասություն. մենք հիմա ակտիվորեն ուղարկում ենք մեսիջներ տարբեր դիվանագիտական ճանապարհներով, միջոցներով, եթե լինի ընդհանուր համաձայնություն, ապա մենք կտեսնենք այս տարվա ընթացքում առաջին զորավարժությունները ռազմական թուրքական պետությունների միության ներքո։ Բայց եթե հայտնվի, որ այս զորավարժությունները տեղի չեն ունեցել, ապա կլինի հարց. ով էր դեմ, ով չաջակցեց։ Սրանով Իլհամ Ալիևը ըստ ադրբեջանական ԶԼՄ-ների ընդգծեց, որ փաստացի կա տարաձայնություններ թուրքական աշխարհում, թուրքական պետությունների կազմակերպությունում, որոնք վերաբերվում են ռազմական գործողությունների ուղղությամբ համագործակցությանը, նկատի ունեմ համատեղ զորավարժություններ վարելու հարցի շուրջ այսպիսի համագործակցությանը եւ փաստացի սա ցույց է տալիս, որ այսպիսի խնդիրները արդեն ոչ թե միայն ներսում են, այլ Իլհամ Ալիևը այս հայտարարությունով դուրս հանեց այս խնդիրը, հանրային դարձրեց այս խնդիրը։ Եվ ձեր հետ միասին մենք հիմա պետք է հասկանանք, թե ում նկատի ունի եւ ինչ հարցի մասին է խոսքը, ինչուց կարա գա այսպիսի մոտեցում, որովհետեւ սա շատ լուրջ հարցին է վերաբերվում։ Թուրքական պետությունների միությունը, որը ինչպես գիտենք, վերջի տարիների ընթացքում ակտիվորեն զարգանում է եւ որը ներառում է Թուրքիան, Ադրբեջանը, Ղազախստանը, Ուզբեկստանը, ուրեմն եւ Qırğızstանը, իսկ Թուրքմենստանը ինչպես դիտորդ է միացել, ինչպես նաեւ Հյուսիսային Կիպրոսի այդպես կոչված թուրքական հանրապետությունը եւ նաեւ Հունգարիան, ինչպես դիտորդ են, ապա այս դեպքում ակնհայտորեն խոսք չի գնում դիտորդների մասին։ Սա պարզ է, որ դիտորդները չեն խոչընդոտում գործընթացին, այսինքն ոչ Հունգարիան, ոչ Հյուսիսային Կիպրոսը այդպես կոչված, ոչ Թուրքմենստանը, որը չեզոք պետություն է եւ ուստի ակնհայտորեն չի մասնակցելու ռազմական որևէ այդպիսի վարժանքների մեջ, ակնհայտորեն խոսք է գնում միայն եւ կարող է խոսք գնալ միայն 3 պետության մասին։ Որովհետեւ պարզ է, որ Թուրքիան այս գործընթացում առաջատար ուժն է, Թուրքիան է հետաքրքրված թուրքական պետությունների ինտեգրման գործընթացով եւ ակնհայտորեն Թուրքիան ամենահզոր պետությունն է այստեղից ռազմական հնարավորություններով եւ պատրաստվում է իհարկե ինտեգրել այդ կենտրոնական Ասիայի պետությունների զինված ուժերը, հնարավորությունները իր զինված ուժերի։ Ադրբեջանը իր հերթին, եւ մենք սա տեսնում ենք իդեմս նախագահ Իլհամ Ալիևի այս հայտարարությանը, որ Ադրբեջանը փորձում է ամեն ձևով եւ ջանքերով դառնալ այս կապող ուրեմն ուղին եւ այս շղթան Թուրքիա եւ Կենտրոնական Ասիա, որ Ադրբեջանը կարողանա կապել, հենց ինքն է փորձում դա անել։ Եվ նաեւ մենք տեսնում ենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանի փոխարեն հենց Իլհամ Ալիևն է ամենաշատ ջանքեր տրամադրում, որ Կենտրոնական Ասիայի պետությունների հետ միասին թուրքական պետությունների կազմակերպության առումով եւ Իլհամ Ալիևը նաեւ իր հարցազրույցում նշել է, որ ակտիվորեն շարունակում է համագործակցությունը
Կենտրոնական Ասիայի պետությունների հետ նրա համար, որ կարողանա ընդլայնել ուրեմն C5 կոչված ձևաչափը, այսինքն Կենտրոնական Ասիայի 5 պետությունի ձևաչափը, դա Ղազախստանը, Ուզբեկստանը, Ղրղստանը, Թուրքմենստանը եւ Տաջիկստանն են 5 պետություններ, որոնք խոսքին հանդիպել էին վերջերս այսպիսի ձևաչափով Չինաստանի հետ, այսպիսի ձևաչափով նաև հանդիպել էին Միացյալ Նահանգների նախագահի հետ, Եվրոպական միության հետ։ Ադրբեջանը ամեն ինչ է անում, որ կարողանա ընդլայնել ըստ իրեն C6, այսինքն Կենտրոնական Ասիայի 6 պետություն, այդ թվում Ադրբեջանը։ Ուստի Ադրբեջանը կարելի է ասել, որ դառնում է Կենտրոնական Ասիայի պետություն եւ ուղղությունը փոխում է նաև այդ դաշտում, որովհետև հարավային Կովկասից նաև անցնում է ինչ-որ առումով Կենտրոնական Ասիա եւ դառնում է երկու տարածաշրջանի ներկա պետություն՝ հարավային Կովկաս եւ Կենտրոնական Ասիա, կամ բերում է Կենտրոնական Ասիա նաև հարավային Կովկաս։ Բայց հիմա ամենահետաքրքիրը հարգելի հայրենակիցներ, նա է, որ մենք մանրամասն ձեր հետ միասին հասկանանք այս իրադարձության պատճառները, զարգացումները եւ գտնենք, հասկանանք, որ պետության մասին է խոսքը, կամ գուցե մեկ պետություն չէ։ Հիմա կխոսենք դրա մասին։ Ուրեմն, ըստ Իլհամ Ալիևի եւ մենք հասկանում ենք, որ սա նաև Թուրքիայի մոտեցումն է, 2026 թվականին նախատեսված են զինված ուժերի ընդհանուր միասնական զորավարժություններ թուրքական պետությունների կամ բոլոր կամ մի մասի մասնակցությամբ։ Եվ ոնց հասկանում եմ, դա կարա ներառի իր մեջ ուրեմն ինչպես շտաբային, այսպիսի հրամանատարության զորավարժություններ, այդպես էլ ներառի հակաօդային պաշտպանության, հատուկ ջոկատայինների, լոգիստիկ եւ մոբիլիզացիոն հնարավորությունների, ուրեմն եւ ուրիշ ոլորտներում, այդ թվում ԱԹՍ-ների ուղղությունով ընդհանուր զորավարժություններ։ Դեռ Իլհամ Ալիևը չի հայտարարում որևէ հստակ ուրեմն անվանում, չի հայտարարում որևէ ժամկետ, բայց ասում է 2026 թվական։ Փաստացի 2026 թվականը պետք է դառնա եւ կարող է դառնա առաջի տարին թուրքական պետությունների համար, երբ իրանք ուզում են եւ ունեն հնարավորություն միասնական զորավարժություններ անցկացնելու, բայց ամենակարևորն է այստեղ ընդգծել, որ այս նախաձեռնությունը գալիս է Թուրքիա-Ադրբեջանից, ուստի Հայաստանի երկու հարևանից, եւ իրանք փորձում են ներառել Կենտրոնական Ասիան։ Հիմա կխոսենք դրա մասին, թե ինչու է այստեղ ասում Իլհամ Ալիևը, որ եթե չլինեն զորավարժություններ, այսինքն ինքը արդեն հասկանում է, որ կարողա տեղի չունենան զորավարժությունները։ Այստեղից հիմա ես ենթադրում եմ, որ երբ ինքը հետո ասում է, պաստ կլինի, ով չի աջակցել։ Հիմա, հարգելի հայրենակիցներ, զորավարժություններ մի դեպքում կարող է տեղի չունենան թուրքական պետությունների միության ներքո, եթե որևէ մեկը Կենտրոնական Ասիայից պատրաստ չի մասնակցել, նույնիսկ մեկը, որովհետև ես չի ասի, որ բոլորը անպայման պետք է մասնակցեն, բայց առնվազն մեկ մասնակից Կենտրոնական Ասիայից պետք է լինի, որովհետև Թուրքիան եւ Ադրբեջանը այնպես էլ վարում են զորավարժություններ։ Ավելին, մենք ձեր հետ խոսել ենք, իրանք ստորագրել են նոր փաստաթուղթ, որով փաստացի դարել են ռազմական դաշնակիցներ այն առումով, որ միմյանց ռազմական օգնություն են տրամադրել, ուրեմն պարտավորվել այդ փաստաթղթով, դրա մասին առանձին վերլուծություն արել ենք։ Հիմա դա նշանակում է, որ եթե այս զորավարժությունները Թուրքիան եւ Ադրբեջանը միասին անցկացնեն, դա երկկողմանի արդեն զորավարժություններ են, այլ ոչ թե բազմակողմանի եւ ոչ թե ընդհանուր այս տրամաբանությունով Կենտրոնական Ասիայի պետությունների հետ, այսինքն ոչ թե թուրքական պետությունների միության։ Այսօր թուրքական պետությունների միությունը քաղաքական առումով ինտեգրվում է, տնտեսական առումով ել ավելի մոտենում է, բայց քաղաքական ռազմական առումով դեռ մնում է ոչ ակտիվ։ Միայն կա համագործակցություն, ուրեմն փրկարարական ուղղությունով եւ կա համագործակցություն նաեւ նրա, որ Թուրքիան վաճառում է ինչ-ինչ զենքեր
ԱԹՍ-ներ այդ թվում այդ պետություններին, բայց դրանից ավել սա չի խորանում։ Այստեղից պետք է նաև ձեր հետ միասին մենք հստակ հասկանանք ռազմական բաղադրիչը տարածաշրջանում եւ իրավիճակը ռազմական առումով։ Եվ ինչ նկատի ունեմ։ Առաջինը, որ տարածաշրջանում գոյություն ունի ՀԱՊԿ-ը, այսինքն այսպես կոչված ՕԴԿԲ-ն, որը ներառում է, գիտեք, որ Ռուսաստանը, Բելարուսը, Հայաստանը, որը սառեցրած ունի իր մասնակցությունը, այսինքն դե ֆակտո այդտեղ չէ, եւ Կենտրոնական Ասիայից 3 պետություն՝ Ղազախստանը, Ղրղստանը եւ Տաջիկստանը։ Հիմա ամենակարևորը այստեղ այն է, որ երկու թյուրքական պետությունների միության անդամ պետությունը, այսինքն Ղազախստանը եւ Ղրղստանը, ՀԱՊԿ-ի անդամ պետություններ են Ռուսաստանի հետ միասին։ ՀԱՊԿ-ի անդամ պետությունների համար, այս երկու պետության համար մասնակցել զորավարժություններում Ադրբեջանի այդքան էլ խնդիր չի, բայց Թուրքիայի հետ միասին, որը ՆԱՏՕ-ի անդամ պետություն է, ներկայացնում է Ռուսաստանի հետ խնդիր ձևավորելու օրակարգ, որովհետև Ռուսաստանը բացահայտ ասում է, որ ՆԱՏՕ-ն թշնամական կառույց է, իսկ այդ երկու պետությունը ՀԱՊԿ-ից Ռուսաստանի դաշնակիցները փաստացի պետք է գնան եւ մասնակցեն ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի հետ զորավարժություններում։ Ուստի ես կարծում եմ, որ երբ այստեղ մենք վերլուծում ենք իրավիճակը, հասկանում ենք, որ առաջինը Ղազախստանը կարող է ՀԱՊԿ-ում անդամակցության պատճառով, բացի դրանից Ռուսաստանի հետ սերտ հարաբերություններ ունենալու, այդ թվում ԵԱՏՄ-ի ներքո հարաբերություններ ունենալու հետևանքով, ինչպես նաև իրանց բազմավեկտոր քաղաքականության հետևանքով կարող է բացայտ չի ասում ոչ, բայց երկարաձգում է եւ փորձում է այսպես ուշադրություն շեղել այս ընդհանուր համատեղ զորավարժություններից։ Ղազախստանի հարցը հասկացանք։ Երկրորդը այստեղ հետաքրքիրը հենց Ղրղստանի հարցը։ Եվ Ղրղստանը նույնպես ՀԱՊԿ-ի անդամ պետություն է, նույնպես թյուրքական պետությունների միության կազմակերպության անդամ է, ունի մեծ կախվածություն Ռուսաստանից տնտեսական առումով եւ հաշվի առնելով դա Ղրղստանը նաեւ կարող է զերծ մնալ հաստատումից։ Ինչ վերաբերվում է Ուզբեկստանին, ապա Ուզբեկստանը ՀԱՊԿ-ի անդամ է նախկինում եղել, դուրս էր եկել ՀԱՊԿ-ից եւ առհասարակ ռազմական առումով փորձում է որևէ մեկի հետ ակտիվորեն չխորացնել համագործակցությունը։ Ճիշտ է, վերջերս սկսել է Թուրքիայի հետ երկկողմ ձևաչափով զարգացնել իր զինված ուժերը։ Բայց այստեղ մենք նաև տեսնում ենք, որ Ուզբեկստանը շատ զգույշ է, երբ հարցը վերաբերվում է կոլեկտիվ պաշտպանության հարցերին, որովհետև այդ թեզով է դուրս եկել ՀԱՊԿ-ից իր ժամանակ։ Եվ կա նաև ասացի, որ Թուրքմենստանը դիտորդ է, չեմ քննարկի Թուրքմենստանի հարցը, դիտորդը ոչ էլ իմ պատկերացումով հրավիրված է մասնակցի ուրեմն զորավարժություններում, բայց ամեն դեպքում Թուրքմենստանը հայտարարած նեյտրալիտետ, այսինքն չեզոքություն ունի եւ Թուրքմենստանը ոչ էլ կարող է նույնիսկ եթե չփոխի իր քաղաքականությունը մասնակցել այսպիսի զորավարժություններին։ Ուստի արգելի հայրենակիցներ, մենք տեսնում ենք այստեղ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը կողմ են եւ նախաձեռնող են, իսկ կասկածի աղբյուրը կարա գալ ինչպես Ղազախստանից, այդպես էլ Ուզբեկստանից, այդպես էլ Ղրղստանից։ Եվ եթե այդ երեքից ես ասեմ, որն է ամենա քիչ հավանականը, որ խոչընդոտ ստեղծի իմ գնահատականով ամենակիչ խոչընդոտները կստեղծեր Ուզբեկստանը, որովհետև չունի սահման Ռուսաստանի հետ եւ ունի շատ մեծ բնակչություն եւ մեծ տնտեսություն։ Ղրղստանը ճիշտ է չունի Ռուսաստանի հետ սահման,
բայց Qırğızstանը շատ փոքր պետություն է, շատ է կախված Ռուսաստանում իրանց միգրանտներից եւ միևնույն ժամանակ շատ է կախված Qırğızstանը Ռուսաստանի հետ տնտեսության առումով, իսկ Ղազախստանը ինչպես տնտեսության առումով, այդպես էլ լոգիստիկ առումով, այդպես էլ հսկայական ընդհանուր սահմանի առումով, նաև եւ ՀԱՊԿ-ի անդամակցության պատճառով, Եվրասիական տնտեսական միությունում անդամակցության պատճառով նաև այս խնդիրները ունի։ Եվ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր հարց է, որովհետև չնայած նրա, որ Իլհամ Ալիևը չի նշել ՀԱՊԿ-ը, չի նշել ՆԱՏՕ-ն, բայց պետք է պարզ հասկանանք, որ այստեղ տարածաշրջանում հիմա երկու այսպիսի ռազմական ուժի փաստացի մրցակցության մասին է խոսք գնում։ Մի կողմից սա ՆԱՏՕ-ն է, իդեմս Թուրքիայի, մյուս կողմից Ռուսաստանի առաջնորդած ՀԱՊԿ-ը, որի անդամներն են թուրքական պետությունների միության առնվազն երկու անդամը, նկատի ունեմ Ղազախստանը եւ Qırğızstանը։ Ուստի, սիրելի արգելնակիցներ, իմ պատկերացումով ակնհայտ է ինչ է տեղի ունենում, կարծում եմ մի պետություն չի, որ խնդիր է ստեղծում, առնվազն մի քանիս, հավանական է, որ նույնիսկ 3-ն էլ Կենտրոնական Ասիայից հրաժարվում են փաստորեն։ Եվ հիմա այս Ադրբեջանի եւ Թուրքիայի օրակարգում ստեղծվում է կարևոր պահանջ։ Ինչ անել, որ այս իրավիճակը փոխվի։ Եվ իմ պատկերացումով այս իրավիճակը փոխելու համար պետք է առնվազն մեկ պետություն, ում հետո կողմերը կսկսեն այդպիսի զորավարժություններ։ Եվ դա իմ պատկերացումով կարող է լինել հենց Ուզբեկստանը։ Որովհետև Ուզբեկստանի բնակչության քանակը, որը ամենամեծն է Կենտրոնական Ասիայում, Ուզբեկստանի ՀԱՊԿ-ի անդամ չլինելը, Ուզբեկստանի Եվրասիական տնտեսական միության անդամ չլինելը եւ Ուզբեկստանի ճիշտ է նախորդ մոտեցումը, որ Ուզբեկստանը անցյալում չեզոք է մնացել ռազմական այդպիսի դաշինքներից եւ ՀԱՊԿ-ից դուրս է եկել, հիմա կարա փոփոխություն կրի։ Չեմ կարծում, որ Թուրքմենստանը գնա այդ քայլի, նույնիսկ անդամ չի դառնում լիարժեք կառույցի իր այս չեզոք նեյտրալիտետի պատճառով, վերջերս էլ նշել են այս նեյտրալիտետը եւ շարունակում են պնդել։ Իսկ ինչ վերաբերվում է Ղազախստանին եւ Qırğızстанին, ապա իմ պատկերացումով այդտեղ կա հնարավորություն, բայց ՀԱՊԿ-ի անդամակցությունը իրանց խանգարում է։ Ուստի ես կարծում եմ, որ Ուզբեկստանը կլինի առաջի պետությունը, ում հետո այդպիսի ուղղությունով ել ավելի խորացում կարող է տեղի ունենալ։ Դա նաև նշանակում է, որ զորավարժությունները կարող են տեղի ունենալ կամ Ադրբեջանում, կամ Ուզբեկստանում, եթե Ուզբեկստանը համաձայնվի։ Եվ Ուզբեկստանին համաձայնվելու դեպքում ես կարծում եմ հաջորդ տարիների ընթացքում մենք արդեն կտեսնենք, որ Ուզբեկստանը կարող է դառնալ այսպիսի կենտրոնական ուժը, որից ինչ որ առումով կսկսի զարգանալ ռազմական յետակառուցվածքները թուրքական եւ ադրբեջանական։ Ուստի հարգելի հայրենակիցներ, Իլհամ Ալիևի այս հայտարարությունը իմ պատկերացումով մեծ կարևորություն ունի եւ անմիջապես վերաբերվում է մեզ, վերաբերվում է տարածաշրջանային թուրքական պետությունների միությանը եւ իմ պատկերացումով հետևել է պետք այս հայտարարությունները։ Եվ այդ նպատակով մենք ձեր հետ միասին շարունակելու ենք ուշադիր հետևել եւ վերլուծել այս հարցերը։ Ես նաեւ մեկ հետաքրքիր վերլուծություն եմ պատրաստում թեմայի մասին, որը կապ ունի այս հարցի հետ եւ այդ վերլուծությունն էլ նաեւ ձեզ եւ մեզ բոլորիս կօգնի ել ավելի լավ հասկանանք այս տարածաշրջանում ձևավորվող ռազմական բալանսը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, չենք մոռանում լայքում ենք անպայման վերլուծությունը, գրեք ձեր մեկնաբանությունները, կհանդիպենք, ցտեսություն։